Get papyrus of her early. Es sizenlik mec zan her hafta zena galı zan gir. Sizenlik de ara gaz dur şeyi. Dur elimiz elimiz. Hani yetken atacak. Es gatit mi hiç bekmese git. Zan gir. Ne Ha mizo ha avulla. Բայց ո՞նց ավիճակները։ Այսինքն հիմա քանի զոհա, քանի վիրավոր, հակասական են ասում։ Այսինքն մի զոհ, իսկ վիրավորը։ Վիրավոր 3 հոգի ասա հիվանդանում։ Չոր բուշկույրը սխալվելա, որ ասել է 2 ման։ Հիմա կա հաստատ է սրա վարորդը։ Հաշտատով կանգուսը։ Վաշ։ Հողո։ Հողո։ Ես չապը չենք տվե, արի որ ստանդ։ Աչ։
դեմ հանիք չես թե այդտեղ պաստորը։ Հնա Թովո, այդ բաներն են դուք շուշեք մուշեքն է ցածրել։ Մենք էլ արի սրա այս աչիկն են եզը մտան։ Բավո մեր էլ չափ։ Ես չափի դիշին ապասը կտորներ 115 անգամ ասեմ